այս վերջին փուլից հետո ամենավերջնական ինձ համար այսօր տեսանելի, դեռ տեսանելի հարթությունը, որ ես անվանում եմ հայրապետության աստիճան։ Այս հայրապետության աստիճանը վերջնական փուլն է, որտեղ մենք պետք է մտնենք, ուրեմն հայրապետության, հեսա երաստիճան համակարգը ձեզ ներկայացնեմ, ուրեմն եղբայրության եւ որդեգրության հասունացման աստիճանն է, երկնավոր հոր գերակայության ճանաչման աստիճանն է եւ աստծո արքայության կայացման աստիճանն է։ Ուրեմն սրանց հետ զուգահեռ, ուրեմն սրանց բնութագրիչներն են առաջինի եղբայրության եւ զոհոբանի հետ կապված որդեգրության հետ զոհոբանը, ծառայության զգացողությունը, մեզ կբացատրեմ դրանց ամեն մեկը, երկնավոր հոր գերակայության ճանաչումը, ուրեմն զոհողականության պատրաստականությունը եւ դրսեւորումը, եւ աստծո արքայության կայացման աստիճանը, անանձնական երջանկության գիտակցման աստիճանը։ Հիմա ես բացատրեմ ինչ է սակայն։ Ուրեմն պատկերացրեք, եթե սեվոլյուցիան բոլոր աստիճաններն անցել ենք, առաքելությունը հասկացել ենք, մտել ենք համառարճական գործընթաց, մենք յուրաքանչյուրս մեր հետ, համաշխարհային մակարդակով այլ ազգերի ու պետությունների հետ մտել ենք համառարճական գործընթաց, մեջ, դա նշանակում է մեր մեջ առաջին հերթին պետք է արդեն վառ եւ հստակ դրսեւորու եղբայրասիրության դրսեւորումը։ Այսինքն մենք հասել ենք ուրեմն այս մակարդակին եղբայրասիրության աստիճանը, եւ իսկ եղբայրասիրության լավագույն դրսեւորումը առանց ծառայության գոյություն չունի, որտեղ դրա ամենալավագույն օրինակը տվեց հենց ինքը Քրիստոսը, լվանալով իր աշակերտների ոտքերը եւ ասելով՝ նույնն էլ դու կարեք։ Այսինքն ծառայությունը տեզերքում հրեշտակային ամենաբարձր դասերից ծառայում են ամենափոքրին մարդկանց, որտեղ հասունության աշխարհում կամնացած աստիճան։ Հետևաբար բոլորը ծառայում են մեր էվոլյուցիոն աստիճանի համար։ Մենք մարդիկ անգամ մեր տան պայմաններում ավակ եղբայրը ծառայում է իր փոքր եղբորը, որտեղ դա իր պարտականությունն է եւ իր գիտակցության աստիճանը, որ նա պետք է ծառայի, որ նա հասունանա։ Իսկ երկնավոր հոր գերակայության ճանաչման աստիճանով շատ կարևոր է զոհողականությունը, որովհետև հայրն է, որ պատրաստ է զոհողականության։ Ինչի դրսևորումն է նորից Քրիստոսը, որը ինքնազոհությամբ գնաց հանուն աստվածային սիրո բացահայտման, մարդկությանը տիեզերական այդ վարդապետությունը տալու։ Ուրեմն զոհողականությունը սա ամենաբարձր դրսևորումն է լինելու, որ մարդկությունը պետք է հասնի։ Եվ վերջապես երրորդ աստիճանը արդեն աստծո արքայության կայացման անանձնական սիրո դրսևորումն է։ Եվ արդեն այս երկուսի դրսևորումից հետո քո մեջ աստվածային սիրո, աստվածային էության դրսևորումը եւ մարդու եւ ազգի առումով այնքան բացահայտ է, որ նա գնում է աստվածային արքայության կայացման այս մոլորակի վրա, իսկ դա միայն հնարավոր է, երբ քո ապրելու իմաստը դառնում է անանձնական երջանկության մեջ։ Այսինքն դիմացի մարդու երջանկությունը քո սեփական երջանկության աստիճանն է։ Երջանիկ է քո դիմացին, ուրեմն երջանիկ ես դու։ Այ այս շրջափուլն էլ, ճիշտն ասած, սրա սաղմը դեռ երևում է այսօր։ Հիշում եք այնպիսի կարկախոսեր շրջանում, որ ազատ երջանիկ Հայաստան։ Այսինքն սրա փոքր սաղմը, այդ սաղմը թե քանի ամսում, քանի տարում կհասունանա դժվար ասել, բայց սաղմը դրված է։ Եթե հիշենք մեր վերջին հաղորդումը, երջին հաղորդման ընթացքում ես ինչ ասացի, ասել, եթե դուք ընդամենը ազգովի մի խնդուր եք դրել 1 տարվա պետական բյուջե ունենալու եւ մտածելու թե ինչքան այդ հնան համախառն ներքին արդյունքը, քանի տոկոսով աճես, քանի տոկոսով պակասեց, ապա ով է խնդիր դրել մեկ այլ հասկացողության համընդհանուր ազգային երջանկության, նման խնդիր կա թե չկա։ Այսինքն տեսեք, եթե այսօր շրջանառվում է ազատ երջանիկ Հայաստան, ուրեմն եկեք հստակեցնենք այդ երջանկությունը ո՞րն է։ Այդ երջանկությունը կարող է դառնալ համազգային համընդհանուր երջանկության գիտակցություն, թե չէ, եւ մենք կարող ենք ջանք ու երանգ ներդնել դրան հասնելու համար։ Եվ եթե այդպիսի խնդիրներ դնենք եւ մեր էվոլյուցիոն աստիճանը հասնի դրանով, ուրեմն մեր այս էվոլյուցիոն գործընթացը ապահովված կլինի իր վերջնակետին հասնելու համար։ Հիմա որպես ամփոփում այսին երկարաշունչ այս խոսքի եւ այս մանրամասն դետալավորման, ուրեմն ես այս ամբողջ շրջափուլերը բաժանել եմ ազգային պետության զարգացման 3 աստիճանի։ Ուրեմն առաջին աստիճանը, առաջին շրջափուլը, որ ես ասացի, սկսում է հայրենասիրության ազատության հայրենասիրությունից, ինչպես ասացի, մենք դա 88-ին կերտել ենք, հա, այդ հայրենասիրության շրջափուլը, որը հետո անցավ այսպես արժանապատվության հեղափոխությունով, անցնելու է ստեղծագործական հայրենաշինության շրջափուլով եւ ավարտվելու է արդեն արդարության եւ ինքնամաքրումի շրջափուլով, այս շրջափուլերը մեկ ընդհանուր համատեքստում ես անվանում եմ ազգային պետության կերտման գործընթաց։ Ի հակառակ հանրապետությունների կերտման, որովհետեւ այսօր մենք անվերջ հանրապետություններ են կերտում, եւ նույնիսկ շրջանում է 4-րդ հանրապետություն վերստեղծելու գաղափարը։ Խնդիրը 4-րդ, 5-րդ, 6-րդ հանրապետությունների մեջ չէ, որովհետեւ հանրապետությունները թողենք հանրություններին։ Մենք խիստ արդեն հազարամյակների վեր ձևված
ազգ ենք, եւ մենք ազգային էվոլյուցիայի գործընթացով վերաճապելու գերխնդիր ունենք։ Հետևաբար մեզ պետք չէ ստեղծել հանրապետություն, մեզ պետք է խնդիր դնել ազգային պետության։ Հետևաբար այս շրջափուլի գործընթացում մենք պետք է ստեղծենք մեր ազգային պետությունը արդարության հիմքի վրա նաեւ ստեղծված։ Հիմա հաջորդ շրջափուլը ես որ ինչպես ասում եմ, ուրեմն այն պետք է իր մեջ ուրեմն առաջինը սկսելու է արդարության աստիճանից, հետո տանելու է արժեքային, արժեբանականին եւ շարունակվելու է եւ ավարտվելու է նպատակային գաղափարականով։ Այս շրջափուլը ես անվանում եմ ազգային արդարապետություն կամ ինչպես անցած հաղորդման մեջ նշեցի, ազգային ազնվապետություն։ Այսինքն այն արժեքները, այն առաքինությունները, որոնք պետք է դրվեն մեր պետության հիմքում, հենց այդպիսի պետություն է, այդպիսի արժեբանական հիմքի վրա ձևավորված բարոյականությունը եւ գաղափարախոսությունը ինքը իրենով պետք է ստեղծեն ազգային ազնվապետություն։ Եվ եթե այս շրջափուլն էլ մեզ համար ավարտվի, վերջապես մենք ոտք ենք կոխելու երրորդ շրջափուլը, ինչը մեկ բառով ես անվանել եմ հայրապետության շրջափուլ, որը իր մեջ ներառելու է վերջին երեքը։ Իսկ վերջին երեքը մեր մոտ ուրեմն պետք է լինի առաքելությունը, որտեղ ասեցի արդեն կհաղորդակցվելու է վերին իրականությունների հետ, ուրեմն առաքելության շրջափուլն է իր մեջ վերառնելու, արարչական շրջափուլն է համազգային արարչականության մակարդակների մեջ ներառելու, եւ վերջապես վերջի հայրապետության շրջափուլը, որը ինչպես նշեցի բաղադրիչներով, եղբայրասիրության, երկնավոր հոր գիտակցության եւ աստուարքայության կայացման շրջափուլն է եւ մեր ազգային պետության մեջ եւ մոլորակային մասշտաբով, որտեղ բազմիցս նշել են, մենք ոչ միայն ազգային պետության կառուցելի խնդիր ունենք, այլ ազգապետության մոլորակային մասշտաբով համասփյուռ հայության համընդգրկում մասնակցությամբ եւ վերջնական փուլում նաև որպեսզի աստուարքայությունը երկիր մոլորակի վրա կայանա, այն պետք է լինի նաև համամարտկային ստեղծագործական եւ առաջական գործընթաց։ Հետևաբար վերջի շրջափուլն էլ անվանում եմ հայրապետության։ Ուրեմն եկեք իրոք ֆիքսենք, եթե մենք ուզում ենք գնանք այսպիսի զարգացման, մեզ համար խիստ կարևոր է անցնել ազգային պետության ձևավորման գործընթաց, ուրեմն ազնվապետության ձևավորման գործընթաց եւ հայրապետության ձևավորման գործընթաց։ Ինչի շոշափել այսպես ասած էյդոսները հիմա շրջանառվում են, շատերը որսում են, խնդիրը դա պրոյեկտել մեր գիտակցության մեջ եւ հետագայում պրոյեկտված այդ գիտակցությունը դարձնել շատերի սեփականությունը եւ դրա արդեն իրացումը, ռեալիզացիան մեր իրականության մեջ։ Ժամկետների առումով Աստված առաջ, մեզ համբերություն, գիտակցություն եւ ամենակարևորը հոգեվոր հասունություն, այս ամենը ճանաչելու եւ վճռական կամքով այն կայացնելու համար։ Շնորհակալություն, սիրելի Էդգար, կարծես թե 5000 տարվա զարգացման ծրագիր ներկայացրեցիք դուք։ Փորձեմ ամփոփել կարճ փաստորեն այս արժանապատվության հեղափոխություն, կոչեցիք այս հեղափոխությունը, սա թերևս վերջին ընդդեմ հեղափոխություններ, որից հետո պետք է սկսի հեղափոխություն հանունի, այո, բայց ճանապարհին անցնի ինքնամաքրման, զղջման փուլի միջոցով, միջով պետք է մենք անցնենք եւ գանք հանունի հեղափոխության, որը ինչի-ինչ ճանապարհներով անցնելով կգա իր գագաթնակետին, որը կդառնա անանձնական երջանկության, հանուն անանձնական երջանկության, հանուն համազգային երջանկության եւ հանուն համընդհանուր երջանկության։ Այսինքն սա մեր ազգի ճանապարհն է, առաքելական ճանապարհ։ Առաքելական ճանապարհ։ Բազմազարամյա, որ այդպես եկել եւ այդպես էլ գնալու է։ Շարունակում ենք, ես նշեցի 1000 տարվա, գուցե 2000 տարվա, գուցե 10000 տարվա, այսինքն մեր ազգը այստեղից միակ հետևությունը կարելի անել, որ մեր ազգը պետք է հարատևի երկար եւ երկար ճանապարհ ունի անցնելու։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, մենք համբերատար եւ մեծ ուշադրությամբ եւ հետաքրքրությամբ լսեցինք Էդգարին, մի քիչ մեր նախանշած ժամանակից ավելի շատ ժամանակ ես տրամադրեցի, որպեսի ամբողջ այս ծրագիրը մենք կարողանայինք լսել եւ ինչու՞ չէ, գուցե այն իրականություն դառնա։ Աստված առաջ։ Աստված առաջ։ Շնորհակալություն, ցտեսություն։